Ողջույն Factor TV-ի հյուրը Լուսավոր Հայաստան կուսակցության փոխնախագահ Գևոր Գորգեսյանն է բարձես։ Պարոն Գորգեսյան, ուզում եմ անդրադառնանք Հայաստանի իշխանությունների եւ Լեռնային Ղարաբաղի Արցախի մեր հայրենակիցների, այլ շուտ նրանց իշխանությունների հարաբերություններին։ Տարբեր տեղեկություններ են պատտվում այդ թվում այն մասին, որ հայաստանյան իշխանությունները բոլոր մակարդակներն դադարեցրել են շփումները Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ։ Վարչապետի խոսնակը հերքեց, ասելով, որ Նիկոլ Փաշինյանը ամենօրյա շփման մեջ է Արայք Հարությունյանի հետ։ Արցախից Ալեն Սիմոնյանի մասին այն այդպիսի տեղեկություն հրապարակել, Ալեն Սիմոնյանն էլ հերքեց, ըստ ձեզ ինչ է կատարվում այս տիրույթում, արդյոք նորմալ են հարաբերությունները, հատկապես որ հիշենք, պարբերաբար նաև Արցախյան թևից լինում են քննադատական սուր այդվում հակադարձումներ, օրինակ Նիկոլ Փաշինյանի որոշ հայտարարությունները։ Պրոցեսը բնականոն եմ համարում, որովհետև Արցախը պիտի ավելի կոշտ իր որոշում ունենա, քան Հայաստանի հարցում, որովհետև այնտեղ կա ժողովուրդ, կա իշխանություն, ընտրված է ժողովրդի կողմից, և նրանք պիտի պահանջեն մաքսիմալը։ Հայաստանը կարող է այդ մաքսիմալին սատարել, թե ոչ, դա այլ հարց է։ Հայաստանը ունի իր հնարավորությունների սահմանները և դրանով փորձում է աջակցել ամեն ինչ անել։ Դուք գնացիք դիվանագիտական դաշտ, բայց այս հարցը այն տրավաբանության է, որ ձեռքերը լվացել են Հայաստանի Հանրապետությունը միակ օբյեկտն է համաշխարհային խաղատախտակի վրա, որ զբաղվում է Արցախի հարցով։ Այլ օբյեկտ, այլ մարմին, որը զբաղվում է եւ Արցախի հայության շահերը փորձում է պաշտպանել միջազգային ասպարեզում, չկա։ Հետևաբար ասել, որ Հայաստանը ձեռքերը լվացել է, Հայաստան ձեռքերը լվացած կլիներ, երբ որ արդեն այս հարցը փակված լիներ, հա։ Հայաստանը ասեր, ինչպես Ադրբեջանը ասում է, Արցախի հարցը լուծված է եւ վերջ, այդ ժամանակ կլիներ Հայաստան ձեռքերը լվացած։ Քանի դեռ Հայաստանը պայքարում է նաեւ Հայաստանի շահերի հաշվին երբեմն Ադրբեջանի դեմ, որպեսզի մենք կարողանանք որևէ իրավունքների հասնել այնտեղ Արցախում բնակվող հայության, ուրեմն Հայաստան ձեռքերը չի լվացել, ես այդպես եմ տեսնում։ Ձեր կարծիքով այ ինչ է անում այսօր Հայաստանը բանակցային սեղանին, որովհետև կա նաև մյուս քննադատությունը, որ սա իմիտացիա է, ոչ թե Հայաստանի կողմից, այլ Ադրբեջանի, նրանք գալիս են, խոսում են, ինչ-որ բան քննարկում են, վերջնագիր են ներկայացնում, ինտեգրման եւ այլ, եւ ժամանակ են ձգում, մինչեւ ռազմական գործողություններ ուժով Լեռնային Ղարաբաղի նկատմամբ վերահսկողություն սահմանելու։ Կա հակադարձ հնարավորություն սա կանխելու։ Ցանկացած ուժային ծրագրի կանխման միակ տարբերակը ուժային լուծում, ուժային կանխումն է, այսպես ասենք, հա։ Մենք Արցախը ազատագրել էինք ուժով, զենքով, եւ նաեւ կորցրել ենք զենքով 44 օրյա պատերազմում։ Հիմա մենք բանակցություններով փորձում ենք փրկել այնտեղ ապրող հայերին, նրանց համար իրավունքներ ձեռք բերել, նրանց պաշտպանել Արցախահայության, Արցախում ապրելու իրավունքը։ Ընդունում եք, որ Ադրբեջանի նպատակը ունենալ Արցախ առանց հայերի։ Միանշանակ, միանշանակ ընդունում եմ։ Նշանակում է դա, որ նա ոչ մի համաձայնագրի չի համաձայնվել, որը կկանխի այդ սերը։ Դա մեր աշխատանքից է կախված, որովհետև այս հարցում Հայաստանը կարծես թե ունի աջակիցներ, եւ Հայաստանի խոսույթը հասկանալի է միջազգային գործընկերների համար, որ նույն բոլորի համար, որովհետև այն գործողությունները, որ Ադրբեջանը իրականացնում է, միանշանակ միտված են էթնիկ զտման։ Իսկ այդ ամեն ինչը արդեն ակներև է եւ հասկանալի է դառնում այդ գործընկերների համար եւ Մոսկվայում եւ Եվրոպայում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվ այստեղ մենք ունենք, որտեղ Ադրբեջանը, եթե նայենք, այսօր ի վիճակի է իր զորքով մտնել Արցախ, զինաթափել ամբողջ Արցախի բանակը եւ մի օրում այդ հարցը լուծել, բայց նա դա չի անում։ Ռուս խաղապահները շատ դեպքերում ցույց տվեցին, որ իրանք ի վիճակի չեն կամ չեն ուզում ադրբեջանական զորքերի հետ հակամարտության մեջ մտնել, եւ այնտեղ շատ քիչ քանակությամբ ռուս խաղապահ կա։ Նրանց այնտեղ լինելը ավելի շատ քաղաքական, քան ռազմական ներկայացումն է, որովհետեւ նրանց 2000 մոտավորապես 2000 քանակը պաշտոնապես, հա, որևէ կերպ խոչընդոտ չի կարող լինել, ասենք, չի գիտեմ, մի քանի 16000 զորքի համար, որպեսզի մտնեն այդ հարցը։ Եթե ռուս խաղապահները չեն կանխում, ով է կանխում։ Ոչ մեկ։ Եթե հիմա ես դեմ ասում, այն հանգամանքը, որ Ադրբեջանը նման քայլերի չի գնացել, վկայում է մի բանի մասին, որ բանակցություններով մենք դեռ կարողանում ենք դա զսպել։ Այն պահին, երբ բանակցությունները մտնեն փակուղի կամ բանակցություններում մենք չկարողանանք ունենալ
գործընկերներ ունենանք համախոհներով կերկզսպեն Ադրբեջանին, նման մի արհավիրք է տեղի ունենալու եւ դրա համար կարեւոր է շարունակել բանակցությունները։ Եթե օրինակ Միացյալ Նահանգները կամ Եվրամիությունը պաշտպանում է Հայաստանի դիրքորոշումը իրավունքներ անվտանգության միջազգային մեխանիզմով եւ ընդդիմացողը այդ 4 կողմից Ադրբեջանն է, դա ապահովագրում է Արցախին, որ ռազմական ներխուժում չի լինի, այսինքն բնավոճ եւ այդտեղ էլ ավելի կարեւոր է դառնում խաղաղության պայմանագիրը, որում կլինեն նշված կետեր Արցախի հայության իրավունքների մասին կամ միջազգային որևէ հարթակի, նոր Մինսկի խմբի, հա, այսպես ձևակերպենք, եթե կուզեք, ձևավորումը, որտեղ Ադրբեջանի ղեկավարության հետ երկխոսելու հնարավորություն կստանան Արցախի ղեկավարությունը, Արցախի ժողովրդի կողմից ընտրված մարդիկ։ Եվ սա է միակ երաշխիքը լինելու, որ այդ մարդիկ, հայերը, մեր հայրենակիցները կարողանան Արցախում ապրել։ Խոսքս կարող է մի քիչ անհարթ լինել կամ պակաս հասկանալի, բայց երևի այս կոնֆլիկտի խնդիրներից մեկը այն է, որ այն լուծումները, որ պետք է լինեն Ադրբեջանի համաձայնության։ Եվ եղել է միշտ այդպես, չէ՞։ Պաստորեն, այո։ Եվ եթե Ադրբեջանի նպատակադրումը մենք դնում ենք այն, որ ինքը ուզում է, այսպես ասենք, ենթակայացված, զինաթափված, ինտեգրված, այո, դա է ուզում ասել, Լեռնային Ղարաբաղ, նշանակում է ինքը չի համաձայնվելու բոլոր այն տարբերակներին, որոնք սա չեն ենթադրում։ Եվ մենք էլ երկար ժամանակ չենք համաձայնվում Արցախի որևէ այլ կարգավիճակի, բացի անկախությունից։ Վերջում եղավ պատերազմ, մենք կորցրեցինք ամբողջը գրեթե։ Հիմա մենք փշուրներից կախվելով փորձում ենք գտնել ինչ-որ միջանկյալ լուծում, որևէ տարբերակ, որ ընդեղ ապրող հայերը կարողանան ապրել այն հողի վրա, որտեղ հազարամյակներով ապրել է հայ մարդը։ Հիմա նույնը կարող է սպառնալ Ադրբեջանին, եթե ինքը հիմա չգիտակցի, եւ ընդեղ կարծես թե արդեն գիտակցում են, փորձ ունենալով, որ հիմա չգնան որևէ լուծման, որը երկու կողմերի համար ինչ-որ մի բալանսավորված լուծում կլինի, դա վաղ թե ուշ պայթելու է եւ հարցը թե ում օգտին դա կպայթի ժամանակի ընթացքում։ Իրոք հարցը թե Ադրբեջանի օգտին է ավարտվելու այդ պայթյունը։ Ամեն ինչ կախված է լինելու էլի մեզանից, որովհետև նայած երբ կպայթի, հա, Ադրբեջանը հիմա ձգձգում է խաղաղության գործընթացը, որովհետև ինքը ուժեղ է, ինքը ունի Թուրքիա ամբողջությամբ իրեն սատարող, ինքը ունի իրենից կախված Ռուսաստանի Դաշնություն, որը գազային եւ այլ բիզնես շահերով կապված է, ինքը ունի Եվրոպայի Միություն, ով էլի տարբեր շահերով կապված է իր հետ, ինքը ունի Ամերիկա, որը Իսրայելի միջոցով հակաիրանական մոտեցումներով էլի կախված է եւ գործընկեր է Ադրբեջանին։ Եվ այս պայքարում կարծես թե այսօր մենք միայնակ ենք։ Դա համար Ադրբեջան այսօր փորձում է փոկել հնարավորինս ավելին, բայց նույն այդ գործընկերները, ովքեր ունեն շահեր, ունեն նաև սկզբունքներ, եւ մենք այդ սկզբունքների վրա ենք շեշտը դնում, Ադրբեջանը շահերի վրա է շեշտ դնում։ Հիմա ինչքանով մեզ կհաջողվի սկզբունքները ստիպել, հորդորել, չգիտեմ, այնպես անել, որ վերդասեն միջազգային խաղացողները, քան իրենց շահերը, ժամանակը ցույց կտա, բայց ես կարծում եմ, մենք խաղարկելու այսպես շատ բան չունենք ու շատ տեղ չունենք, հա, մենք շատ նեղ կամուրջի վրա ենք գնում եւ այստեղ պետք է չափազանց զգուշ ու ուշադիր եւ խոհեմ գտնվել։ Անում ենք մենք արդյոք առավելագույնը, դժվար է ասել, այսինքն միանշանակ առավելագույնը չենք անում եւ հնարավոր է ավելին անել։ Կա այդ առավելագույնը։ Առնվազն միջազգային հայկական լոբին այսօր ամբողջությամբ ներգրավված չէ այդ ամեն ինչում։ Մենք մեր գործընկերների հետ արդյոք բավարար ինտենսիվ ենք աշխատում, թե այլ, չգիտեմ, մի քիչ շատ պարզ չի երևում այս ամ չէ, բայց մյուս կողմից էլ հասկանալի է, որ չի կարող ամեն ինչ այնքան թափանցիկ լինել, ինչքան մնացած, չգիտեմ, երկի ներսում ընթացող գործընթացները, հա, որտեղ բանակցություններ են, ռազմական պրոցեսներ են, միջազգային տարբեր շահեր են, խոսքով մենք մեզ, ես չեմ ուզում հերթական անգամ ուղղակի իլյուզիաներով խափենք, հեքիաթներով խափենք, հա, որ չգիտեմ, հնարավոր է լինելու ամեն ինչ անել, շատ քիչ բան է լինելու հնարավոր անել եւ դա էլ անմարդկային ջանքերի շնորհիվ կկարողանանք անել, թե չէ ժամանակը ցույց կտա։ Պարոն Գորգեսյան, իսկ ներ հայաստանյան քաղաքական միտքը արդյոք այս ընթացքում գեներացնում է մրցակցային եւ իրականությունից չկտրված լուծումներ, դուք ինչ լուծումների մասն եք, ասենք, մտածել, հա, օրինակ լսել եք տվյալ գործիչը ձեր մրցակիցը կամ միգուցե համախոհ քաղաքական ուժերից ասել է եւ դուք ասել եք մի ռոպե, կարող է այս ճանապարհով գնանք։ 21 թվականի ընտրություններից քաղաքական ճգնաժամից սկսած մենք մտածում ենք այդ ուղղությամբ, որպես կուսակցություն տարբեր
խմբերի հետ նաև տարբեր անձանց հետ հավաքվել, քննարկումների շարքեր են կարել, թենթապես ինչ լուծումներ է հնարավոր է իրավիճակում։ Եվ վերջում մենք հանգեցինք այնտեղ, որ խաղաղության պայմանագրից անդին, որը կներառի Հայաստանի տարածքային ամբողջականությունը, Հայաստանի ինքնիշխանությունը եւ Արցախի ժողովրդների իրավունքները, դրանից այն կողմ որևէ այլ լուծում այսօր մենք չտեսանք։ Եվ այդ էր նաև պատճառը, որ Էդմոն Մարուկյանը համաձայնվեց ստանձնել իր պաշտոնը, օժանդակելու, աջակցելու, չգիտեմ, աշխատելու այս ուղղությամբ, որպեսզի հնարավոր լինի այս բոլոր վերնշած 4 կետերով ինչ որ առաջընթացի հասնել։ Իրավունքները ասում են ինքնորոշում, անկախություն, դուք դա փակված ուղի եք։ Ես դա համարում եմ քաղաքականությունը հնարավորինի արվեստը, պետք է բանակցենք փորձելով ձերբերել առավելագույնը։ Դա առավելագույնն է, ինչ մենք սահմանել էինք ժամանակին։ Հիմա արդյոք դա հնարավոր է, ես կարծում եմ ոչ։ Կտեսնենք, հա, էլի աշխատանքից է կախված լինելու եւ միջազգային տարբեր դասավորություններից։ Մեզ քննադատողները հաճախ ասում են, այն ինչի գնաց Էդմոն Մարուկյանը, ինչի միացավ, բայց ես բազմիցս ասել եմ, այսօր կրկնում եմ, հա, առաջարկեք այլ օրակարգ, որը երաշխավորում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, Հայաստանի ինքնիշխանությունը, Արցախի ժողովրդի իրավունքները։ Եվ մենք միանանք ձեզ, եկեք, դուք առաջարկեք, ձեզ միանանք, բայց կամ միասին համատեղ գնանք անելու, չկա այդ օրակարգը։ Այսօր եթե նույն ազգային ժողովում նայում ես, որտեղ կարծես թե ամենաուժեղ, հա, ժողովրդի կողմից ամենաշատ ընտրված քաղաքական ուժերը այնտեղ են, չկա դիսկուրս, չկա օրակարգ, եւ բոլոր քննադատությունները վերջանում են այնտեղ, որ պետք չէ գնալ զիջումների։ Լավ, բոլորս համաձայն ենք, պետք չէ գնալ զիջումների։ Ինչով, ինչպես, պետք է ավելի լավ բանակցել, շատ լավ, գնացեք բանակցեք, օգնեք։ Բանակը պետք է զորացնել։ Միանշանակ դա ակսիոմա է, ոչ մեկ դեմ չի դրան, բայց ինչպես քայլերին չի տրվում պատասխաններ։ Նույնիսկ գիտեք, չեն մատնանշվում խնդիրներ եւ այդ խնդրի լուծումներ, օրինակ հիմ բանակի մասով։ Բանակը վատ է կառավարվում, որովհետեւ A, B, G, D հարցերը չեն լուծված եւ դրան կարելի է լուծել, չգիտեմ, մի ուրիշ A, B, G, D կետերով։ Չկա նման մոտեցում։ Եթե որևէ քաղաքական ուժ, ընդ որում սա կարող են անել միայն քաղաքական ուժերը, որոնք տիրապետում են գաղտնի ինֆորմացիայի, որը հետևաբար ազգային ժողովի ուժերը, եթե նրանք նման ծրագիր մշակեն, ես պատրաստ եմ գնալ կանգնել նրանց կողմին, չկա դա։ Հետևաբար այսօր խաղաղության օրակարգը չունի այլ ընտրանք եւ չէլ կարող ունենալ, որովհետեւ խաղաղության այլ ընտրանք եթե դիտարկենք պատերազմ, մենք պատրաստ չենք։ Դուք ասացիք, այլ ինչ օրակարգեր կան եւ այլն։ Օրինակ կա այսպիսի նախաձեռնություն, Արցախ-Ադրբեջանի մաս ճանաչելը քրեականացնելու նպատակով տարբեր գործիչներ ստորագրահավաք են նախաձեռնել եւ քրեական օրենսգրքում առաջարկում են լրացում անել եւ Հայաստանը անունից Արցախ-Ադրբեջանի մաս ճանաչող պաշտոնատար անձանց պատժել 10-ից 15 տարով եւ նախաձեռնության համակարգող ասում է, որ առաջին կետը նախատեսում է քրեականացում Արցախի ճանաչում Ադրբեջանի կազմում Հայաստանի անունից, երկրորդը ցեղասպանության ճանաչումից հրաժարվում։ Ինչու այդ երկու կետերը, որովհետև դրանք նշված են որպես համազգային նպատակներ Հայաստանի անկախության հռչակագրում եւ համադրական կարգի հիմքեն։ Որն է ձեր տեսակետը։ Եթե ինձ բացատրեն, ինչ որ մեկը կարողանա հոդաբաշխ բացատրել այստեղ որտեղ է Հայաստանի Հանրապետության շահը, գնամ կանգնեմ իրենց կողքին։ Ես սա տեսնում եմ նախաձեռնություն, ինչ որ ակտիվություն անելու համար եւ հետո երևի որ ասեն, այ բա մենք ինչ որ բան արեցինք, մեզ ոչ մեկ չմիացավ։ Ես չեմ տեսնում այդտեղ որևէ հաջորդ քայլ, որը կբերի ինչ որ, չգիտեմ, շոշափելի արդյունքների Հայաստանի համար։ Արցախը, ով ճանաչեց Ադրբեջանի մաս, 15 տարի գնում է նստում։ Հայաստանի Հանրապետությունում բոլոր օտար երկրաքաղաքացիները, պաշտոնյաները, ովքեր եկել են, բոլորը միշտ ճանաչել են Արցախը Ադրբեջանի մաս, բոլորին դատել են։ Իշխանության մասն է երբ է խոսքը։ Հասկանում եմ, այսինքն այդտեղ կրկին, հա, դավաճան հողատու թալանչի այդ պայքարի հերթական դրսևորումներն են, այսինքն այդտեղ չկա բովանդակություն։ Այդտեղ կա, դու Արցախը ճանաչել ես, այնտեղ ուրեմն քեզ պիտի դատենք, իսկ իրենք որ եկան իշխանության, ինչ են ճանաչելու Արցախը, այդ մասին ոչ մի խոսք չկա։ Չենք ճանաչել եւ ասում ճանաչելը մի բան է, ուզենալը մի բան է, կարողանալը մի բան։ Ում հաշվին, հա, ում կզինվեն եւ կպահեն։ Եվ 30 տարի զինվում էին, թող այնքան զինվեին, որ չկարողանային անել։ Այդտեղ մարդիկ Նիկոլ Փաշինյանի հեղափոխությունը համարում են Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից ֆինանսավորված։ Բայց այդպիսի պետությունների կազմակերպել, որ ասենք կարող էր այլ երկրի ֆինանսավորմամբ հեղափոխություն իրականանալ մեր երկրում։ Այս ժամանակ տապալել եք պետություն կառուցելը։ Մարդիկ տապալել են փաստորեն պետություն կառուցելը,
Հիմա եկել ասում են, եկեք քրեականացնենք ինչ որ բաներ։ Հետո քրեական ուժգիրքը չի կարող լինել քաղաքական։ Ու իր մեջ պարունակել քաղաքական դրսևորումներ։ Այդ նույն ձևով կարող է քրեականացնել Նիկոլ Փաշինյանին քննադատելը։ Եթե մենք մտնենք այդ դիսկուրսի մեջ, հա, նույն կերպ կարելի է, չգիտեմ, քննադատել քրեականացնել ազգային ժողովից իշխանությանը հայհոյելը։ Ազգային ժողովի ամբողջ իշխանությունը քննադատելը, աշկից վերևունք կա ասելը, հետո տենց ու են գնալու։ Քրեական օրենսգիրքը պիտի լինի քրեական օրենսգիրք։ Եվ այդ քաղաքական նկարտումն է, դեք նույնիսկ քաղաքական չի, հա, ես չգիտեմ։ Եկեք թեման փակենք այս բաժնի կերպով։ Հիմա ես վստահ եմ ձեզ, նախաձեռնության հեղինակները քննադատեն ապազգային լինելու մեջ։ Տոնս բացատրեն իրենց ազգային լինելը որն է։ Ազգային բանը։ Գիտեք, ինձ հաճախ քննադատում են ոչ բավարար հայրենասեր լինելու մեջ մարդիկ, ովքեր իրենց ողջ կյանքը ֆինանսավորվել են պետության կողմից եւ երբեւե որևէ զոհողության չեն գնացել հանուն պետության։ Եկեք այդ մարդկանց քննադատությունները ես անտեսեմ, հա։ Մարդիկ իրավունք ունեն ունենալու իրենց կարծիքը, ես պատրաստ եմ պայքարելու նրա, պայքարել նրա համար, որ իրենք Հայաստանի Հանրապետությունում իրավունք ունենան հայտնելու իրենց կարծիքը։ Եթե իրենց կարծիքով իմ գործողությունները չեն համընկնում իրենց, այսպես ասեմ, իմ գործողությունը մտքի չեն համընկնում իրենցի հետ, շատ բարի, թող իրենք առաջարկեն լուծում, գնան այդ լուծման։ Եթե այդ լուծումը բխելու է Հայաստանի շահերից, ես ով եմ, որ իրենց խանգարեմ։ Պարոն Գորգիսյան, եթե փորձենք քննել Ադրբեջանում քանի տեսակետ կա նույն Լեռնային Ղարաբաղի Արցախի ապագայի հարցով, մեկ տեսակետ։ Եթե Հայաստանում փորձենք հասկանալ լիքը տեսակետներ, սա արդյոք այդպես չէ իրականում, որտեղ բոլորը գիտեն մեր հնարավորությունները, բայց կան մարդիկ, ովքեր խաղում, օրինակ միացում, անկախացում, չգիտեմ, անգամ ինքնավարության տարբերակի կողմնակիցն է եղել ժամանակին։ Գիտեք, եկեք դա թողնենք անցյալում, որտեղ մենք այսօր ունենք։ Մենք այն ամեն ինչ, ինչ կար մինչև պատերազմ, տանուլ ենք տվել պատերազմը։ Այսօր կան բայց տարբեր տեսակետներ։ Այ այսօր չկան տարբեր տեսակետներ, կա մի իրողություն։ Զինվում ենք եւ պատերազմում խաղում ենք։ Եվ կան սուտասաններ, մարդիկ, ովքեր ժողովրդի խաղում են ամենանուրբ զգայարանների վրա ու խաբում են ժողովրդին, որտեղ այդ մարդիկ զինվենք եւ պատերազմով պահենք սուտասանը։ Այո։ Ինչու՞։ Որտեղ մենք չունենք այդ ժամանակը զինվելու, պատերազմով պահելու։ Մենք պատերազմով պարտվեցինք 2 տարի առաջ։ Դուք չեք լսել, որ ասում են, ով չի ընտրում պատերազմը, թե ինչ նման մի բան էր, նա ընտրում է հայտարարությունը։ Շատ լավ լսել եմ, շատ լավ գիտեմ։ Խուսափում է պատերազմից, ընտրում է հայտարարությունը։ Ով հայտարարության եւ պատերազմի միջև ընտրում է հայտարարությունը, ստանում է երկուսն էլ մոտավորապես, այո։ Գիտեք, ես նույնիսկ ծովիստով Հայաստան եմ ուզում, ես Արարատն եմ ուզում, ես Արցախն եմ ուզում, ես Դաշտային Արցախն եմ ուզում, բայց մենք պիտի մի օր գանք իրականություն, մենք ինչ կարող ենք անել։ Այդ նույն մարդիկ, որ ինձ քննադատում են, իրենք այս երեխաներին հանել են երկրից, որ իրենք բանակում չծառայեն մեր։ Բայց իրենք ուզում են, որ մենք Դաշտային Արցախը հետ բերենք պատերազմով։ Այդ մարդիկ, ովքեր պատերազմ են ուզում, իրենք բանակում չեն ծառայել, կամ իրենք ծառայել են ու ինչ որ բանակի հաշվին հարստացել են, բայց այսօր ուզում են։ Հետո մենք երբ ինչեւ ինչքան կարող ենք մենք ինքներս մեզ ու մեր ժողովրդին խաբել։ Ես այդպես չեմ կարող լինել։ Ես չեմ, ես թող ինձ քննադատեն ամենաշատ, ամենախիստ ձևով, բայց ես պիտի ճշմարտություն ասեմ։ Եվ այդ մարդիկ քննադատում է Նիկոլ Փաշինյանին, հա, որ պատերազմը տանուլ տվեց։ Հիմա նույն Նիկոլ Փաշինյանը ընտրված ղեկավարով երկրի ուզում են գնալ նոր պատերազմի։ Ո՞ր է դրամաբանությունը։ Չէ, ասում են դու հեռացի, մենք կգանք։ Շատ լավ, թող իրենց ծրագրով 26 թվականի ընտրություններին մասնակցեն, ժողովուրդը ընտրի, գիտեմ, համախմբեն գնանք պատերազմի։ Եթե կա ավելի կարճ ճանապարհը 100 մահապարտների, ինչու՞։ Թող 100 մահապարտներով հավաքվեն, գնան Բաքուն գրավեն, ես չեմ կարող իրենց խանգարել։ Գիտեք, նման բան ասողները չեն սպասում ինչ որ մեկի թույլտվության։ Մահապարտները չեն սպասում ինչ որ մեկի թույլտվության։ Նրանք պատրաստ են մահանալ հանուն գաղափարի։ Մահապարտը հենց իր սահմանման այդպես է, հա՞։ Թող հավաքվեն, գնան ամեն որևէ մեկը մահապարտներին չի կարող կանգնեցնել։ Բայց ձեր այդ մարդիկ սուտասան են, եթե ասում են, որ դա հնարավոր է ու չեն անում։ Բայց փաստորեն դուք առաջարկում եք Արցախի Նախիջևանացում։ Նախիջևանը, ի տարբերություն Արցախի, ունի Ադրբեջանում հատուկ կարգավիճակ, առանձին որպես հանրապետություն։ Եթե մենք կարողանանք հասնել նրան, որ Ադրբեջանի կազմում Արցախը ունենա առանձին հանրապետության կարգավիճակ,
Եվ այնտեղի ժողովուրդը միայն այնտեղ ապրող կարողանան ընտրել իր ղեկավար, իր կառավարման մարմիններ եւ այդտեղ լինեն մեծ քանակությամբ կամ տոկոսային հարաբերությամբ հայեր, ես կարծում եմ դա կլինի այսօր լավագույն լուծում Արցախի համար։ Բայց Ադրբեջանը վստահաբար դրան էլ համաձայն չի լինելու։ Ուր են գնում այդ դեպքում։ Ես ինչպես սկզբում ասացի, շատ տարբերակներ չունենք մենք այսօր։ Մեր նպատակը Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանումն է։ Ինչ ճանապարհով, ինչ կարգավիճակով դա բանակցությունների արդյունքում պիտի լինի ու մեր այսօր աշխատանքը։ Դուք տեղյակ եք, որ Ադրբեջանը, երբ որ խոսակցություն է գնում Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ հանդիպման, նա ասում է, ծրագիրը, ես մի ծրագիր ունեմ, էլի, ախր ինձ մի ստիպեք իրավունքներ անվտանգություն, նա ինտեգրում է, համաձայն եք, թե համաձայն չեք։ Այ դա է ասում ինքը։ Երկնեմ, քանի դեռ Ադրբեջանը զինված չի մտել ու զինաթափել Արցախի պաշտպանության բանակը, ուրեմն դեռ կա ուժ, իդեմս Հայաստանի, ով կարողանում է դա կանխել։ Հայաստանի միջազգային աշխատանքի, դիվանագիտական աշխատանքի։ Երբ մենք դա կորցնենք, մենք կկորցնենք նաև Արցախահայության այնտեղ ապրելու իրավունքը։ Դեռ ստացվում է, պիտի այս ուղությամբ աշխատենք։ Ինչքան, չգիտեմ, գերմարտկային լարումով, գերմարտկային ներուժով եւ ես այստեղ այլակարծությունը արդեն չեմ հասկանում, որովհետև չկա այլ տարբերակ, քան պաշտպանել այնտեղ ապրող հայերին, հայերի այնտեղ ապրելու իրավունքը։ Մենք կկարողանանք երբևէ հասնել, որ այդ մարդիկ ի վիճակի լինեն վայելելու անկախությունը Ադրբեջանից, չգիտեմ, պիտի աշխատենք ու ժամանակը ցույց կտա, բայց այսօր միանշանակ տապալված ուղով գնալ, որն է ասել, եկեք թող Ադրբեջանը, Արցախը պատերազմի մեջ մտնի Ադրբեջանի հետ, կամ Հայաստանը պատերազմի մեջ մտնի Ադրբեջանի հետ, ունենալով նաև Թուրքիան-Ադրբեջանի ռազմավարական գործընկեր, եւ մենք ունենալով մի ռազմավարական գործընկեր, ով այսօր պատերազմի մեջ է եւ դժվար որևէ ռեսուրս կարողանա այստեղ բերել, սա ուղղակի, չգիտեմ, այսպես գնալ ու գլխով պատին խփելն է, հուսալով, որ պատը ավելի թույլ կլինի, ցեմենտ բետոնը 3 մետրանոց պատը կանել գլուխը։ Այդ ո՞րն է, կարող եք ինձ ասել։ Դե աշխարի տարբեր պետություններում մենք ես եւ դուք երբ որ ճամփորդենք, մեզ ասել են, դուք չեք, որ հանձնեցիք ձեր հայրենակիցներին։ Սա լուրջ քննադատություն է։ Բայց ես խոսում եմ հայրենակիցներին հանձնելու մասին։ Ես խոսում եմ հայրենակիցներին փրկելու մասին, հենց սա է ամբողջ բան։ Որ մարդիկ չեն ուզում խոսել հայրենակիցներին փրկելու մասին, ուզում են հայրենակիցներին կործանման տանել հանրապետությունն հետը, Հայաստանի հանրապետությունը։ Բայց իրենք չգիտես ինչու հայրենասել են, իսկ ես որ խոսում եմ փրկելու մասին, ինձ ասում են ապազգային։ Ես այդ տրամաբանություն չեմ կարող։ Այսինքն խնդիրը այսօր փրկելու, ապրել մեռնելու հարց է։ Իսկ ուրիշ ինչ։ Անկախություն եւ այլն։ Մենք դա 44-օրյա պատերազմով կորցրել ենք, հասկանու՞մ եք։ Հողը թղթերով չեն գրավում, հետ չեն բերում, հողը պատերազմով են գրավում, ապրելու իրավունքը նույնիսկ պատերազմով են անում։ Մենք Արցախ ազատագրել ենք պատերազմով, մարդկային արկյանքերի ու արյան գնով։ Մենք նույն ձև կորցրել ենք 30 տարի Ադրբեջանը փորձում է թղթով հետ բերել, տեսա, որ այդպես չի լինում, զինվեց, հարցակվեց, գրավեց։ Ինչ ենք անում ենք 30 տարի, փոխանակ առաջնագիծ ուժեղացնելու, փոխանակ, չգիտեմ, պետականություն ուժեղացնելու, բանակ ուժեղացնելու, չգիտեմ ինչ ենք անում։ Զբաղված ենք անհետությություններով եւ հիմա դրա արդյունքում ունենք այն, ինչ ունենք։ Հիմա շարունակենք ինքներս մեզ խափել, որ մենք ամենաուժեղ բանակն ենք տարածաշրջանում, որ մենք հեսա զինվենք, մեր դեմ խաղ չի լինի։ Զինվելն էլ տասնամյակները պետք է։ Նույն ռուս-ուկրաինական պատերազմը, որ նայում ենք, Ուկրաինային զենք են խոստանում, որը կլինի դեռ մյուս տարի, այն մյուս տարի, չգիտեմ երբ։ Ու միլիարդներ, ականհայտորեն մեզ ոչ մեկ այդ միլիարդների օգնությունը այսօր պատրաստ չի տալ։ Մենք մեր սեփական բյուջեի հաշվին կարող ենք գնել, ինչ կարող ենք գնել, այլ ականհայտորեն ոչ բոլոր պետություններն են պատրաստ մեզ զենք վաճառել։ Եվ մեր հիմնական մատակարար Ռուսաստանն էլ այսօր չունի զենք մեզ մատակարարելու համար, որովհետև պատերազմի մեջ է։ Թե որովհետև Փաշինյանն է իշխանության։ Ոչ, որովհետև պատերազմի մեջ է Ռուսաստանի համար, ախր դա էլ այլ անգրագիտություն քաղաքական, որը էլի շրջանառության մեջ են դնում իրենց քաղաքական ուժ համարողները կամ քաղաքական գործիչ համարողները։ Գերտերությունները ունեն շահեր, տարածաշրջանային, համաշխարային, չգիտեմ, տեղային, եւ այդ շահերը երբեք որևէ անձով պայմանավորված չեն։ Այսօր ով ուզում է լինի մեր պետության ղեկավար, այս տարածաշրջանում Ռուսաստանի շահը մեկն է, կամ այդ շահը կա, կամ չկա։ Եվ այսօր այդ շահը ցավոք սրտի ավելի շատ համընկնում է Ադրբեջանի հետ, քան Հայաստանի հետ, որովհետև այնտեղով է Ռուսաստանի նավթը, գազը մատակարարում Եվրոպա, ադրբեջանական գազի անվան տակ։ Հիմա որ չգիտեմ, դուք լինեք երկրի ղեկավարը, այդ միլիարդների շահը կորելու է, իհարկե ոչ։ Եվ չգիտեմ,
Երկի բոլոր նախորդ ղեկավարները, ի միջալոց, իրենց հարցազրույցներում ասացին, որ մոտավորապես մենք էլ նույնն էինք անելու, ինչ Փաշինյանն է անելու. Հիմա ավելովա մեզնից մեր հետ գործ չունեք, մեզ չեք ընտրել, թողեք ինքը անի. Վերջի իրենց բոլոր խոսույթները, բոլոր բան դրում ասել, մեր վրա հույս մի դրեք. Իրենց ընտրեին կարող էին անել ավելին, դժվար. Դե ասում են Ռոբերտ Քոչյանը եւ Պուտինը ընկերներ են կարող։ Ես չեմ հավատում այդ ընկերությանը։ Ինչու՞։ Որտեվ քաղաքականության մեջ համաշխարհային այդ մակարդակով չկա ընկերություն, հասկացություն, կան շահեր։ Պետությունները չունեն մշտական ընկերներ եւ բարեկամներ, ունեն շահեր, միայն շահեր։ Եվ օքեյ, շատ լավ, ընկերն է, կարող է ավելի ջերմ բարևեն, իրար հետ էլ սաունա գնային մի օր, բայց դա չէր բերելու նրան, որ միլիարդների շահերը ստորադասվեին, թե ինչ է մեր երկրի ղեկավարը ինչ-որ մեկի ընկերն է։ Պարոն Գորգիսյան, ձեր կարծիքով մեր հասարակությունը, քաղաքական ուժերը, ընդհանրապես մենք այս մի հատ ինքներս մեզ թափ տվեցինք, թե թափ չտվեցինք։ Իհարկե, գիտեք, եթե մտնենք քաղաքական բանավեճերի մեջ, ասենք Տեր Պետրոսյան ծրագիրը 98-ին, եթե ընդունվեր, արդյոք կընդունվեր, չէր ընդունվի, իրոք քաղաքացիական պատերազմ կլիներ, եթե Տեր Պետրոսյանը գնար այդ լուծման, չէր գնա, արդյոք Հայաստանի կամքից է միայն կախված եղել այս տարիներին լուծումը, որովհետև ասում են նաև 19-ին էլ անգամ կար այդ հնարավորությունը, ընդ որում հոկտեմբերի 19-ին գնար լուծման, 19-ը թվին չգնացինք։ Եթե այդտեղ մտնենք այնքան երևի լրջագույն հետազոտության կարիք ունի այս հարցը նաև դիվանագիտական քաղաքագիտական մասնագետների կողմից, բայց մենք որպես հասարակություն, քաղաքական ուժեր, մենք մեր սխալների վրայով անցանք, թե չանցանք, որովհետև եթե դու չես ընդունում քո սխալը, նշանակում է դու անելու ես դա միանշանակ։ Ես կուզեի ասել, որ մենք դասեր քաղել ենք կամ գոնե մեր քաղաքական ուժերը դասեր քաղել են, բայց ցավոք ոչ։ Պատերազմից հետո երկու շատ ծանր process-ներ սկսեցին։ Շատ տարական բաներ եմ ասում, կոռուպցիա եւ այլն եւ այլն, նման բաներն եմ գոնե ասում, էլի։ Դրանք լինելու են հավերժ, այսպես ասենք, հա, որովհետեւ դա պատերազմի հետ կապ չունի, դա երկրի ինստիտուցիոնալ զարգացման հետ կապ ունի, որի ուղղությամբ քայլեր այսօր արվում են, բնա ոչ։ Մենք ամենաուժեղ քննադատ ենք եղել Նիկոլ Փաշինյանի, որ ինստիտուցիոնալ զարգացման առումով երկրի քայլեր չեն արվում։ Եվ այն էլ ինչ արվում է, արվում է կիսատ, կիսաթափանցիկ, բազմաթիվ հարցեր առաջացնելով, եւ այդ ամեն ինչը շարունակվում է։ Այսօր ազգային ժողովում կանդիմություն կարողանում է նման ձև քննադատություն անել, թող ժողովուրդը դատի, ես չեմ կարող այդպես գնահատական տալ, որովհետև այդտեղ ականայ շահերի բախում կա։ Մենք որպես հանրություն կարողացանք ստապվել, ոչ, ինչու, որովհետև կրկին քաղաքական դաշտը, որը թելադրողն է մտքի, պիտի լինի թելադրողը, շարունակում է խապել ժողովրդին, շարունակում է միֆերով ապրել։ Եվ գիտեք, մենք երևի 98-ից ի վեր չունեցանք են քաջությունը, քաղաքական ուժերը, քաղաքական գործիչները չունեցան այդ քաջությունները ազնիվ լինելու հանրության հետ, որովհետև մարդիկ պատերազմը ավարտվել էր եւ բոլորը ուզում էին ամեն ինչ, բոլորը ուզում էին առավելագույնը, բայց մենք տարիների ընթացքում չկարողացանք զարգացնել այնպիսի պետություն, որը կկարողանա պարտադրել այդ առավելագույնը, եւ որևէ մեկը չունեցավ այդ համարձակությունը կանգնելու եւ ժողովրդին ասել, որ չեն կարողանալու, մենք չունենք այդ քշիրը համաշխարհային։ Այսինքն դրվեց նպատակ, որին համընթաց չէր Հայաստանի զարգացումը։ Այո, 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 միանշանակ։ Եվ հիմա էլ իշխանության կողմից սահմանվել են նպատակներ, դրան ինչ որ չափով, չգիտեմ, միտեղ լավ, միտեղ վատ, միտեղ հաջողություններով, միտեղ անհաջողություններով գնում է։ Այլ ընդրանքային միտքը չկա, բացակայում է, եւ սա շատ վատ է։ Սա երկիրը կարող է տանել վատագույնի, ինչու, որովհետև երբ որ չկա քաղաքական իրական միտք, իրական մտքերի բախումներ, սկսում են իհայտվել պոպուլիստներ, որոնք խոստանում են արևը ցած բերել, սարերը գրավել, չգիտեմ, սարերը շուրթ տալ, եւ մարդիկ, որոնք մարդը միշտ հակված է հավատալու լավին, ուզում է ձգտել լավին, եւ եթե երբ որ գալիս են այսպիսի մարդիկ, մարդիկ գնա կարող են գնալ նրանց հետևից, նրանց բերել իշխանության եւ երկիրը տանել հերթական վատագույն սցենարներով, հա։ Ինչպես Նիկոլ Փաշինյանը հիմա ինչ է ասում, ինձ պիտի քննադատեք, որ ես ասում եմ Արցախը Հայաստանն է եւ վերջ, եւ ժամանակին չտվեցի Արցախը կամ նրա մի մաս, այլ գնացի պատերազմի ու հողատու չեմ ես այլ հակառակը, եւ մենք ունենալու ենք սրակրկնություն, եթե իշխանության վաղը գան այն պոպուլիստները, որոնք այսօր խաղալու են եւ շարունակում են խաղալ ժողովրդի ամենանուրբ լարերի վրա։
Շնորհակալ եմ, պարոն Գորգեսյան, զրույցի համար. Factor TV-ում հյուրընկալել ենք լուսավոր Հայաստան կուսակցության փոխնախագահ Գևոր Գորգեսյանին.